բայց այսօր, քանի որ իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը տեխնաց ու չի ներկայացրել, մենք օրակարգը ըստ էության մենք չենք կարող սպասարկել, բայց ես ուզում եմ մեկ հայտարարություն անել, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը տեխնաց ու չի ներկայացրել, ելնելով այն հանգամանքից, որ նախորդ անգամ նաև ես հայտարարեցի, որ քանի որ Հայաստան խմբակցությունը հանձնաժողովի նախագահի տեղակալի տեխնացուն չէր ներկայացրել, կանոնակարգ օրենքի պահանջով դա անցել էր քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը, և որպես բարի կամքի դրսևորում կամ ոնց ուզում եմ թող հասկանան տոնթի բանաձևի հետ կապված խնդիրների չշահարկման տիրույթ, ես հայտարարեցի, որ Հայաստան խմբակցությունը կարող է սկսել խորհրդատվություն իրականացնել քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավարության հետ, որովհետև մենք պատրաստ ենք նաև իրենց փոխարեն մեզ անցած տեղը իրենց տեխնացուի քննարկում կազմակերպելու, և քանի որ այդպիսի առաջարկը մնաց բախված, արկախված, այսօր ես նորից մեկ անգամ հիշեցնում եմ, որ խմբակցությունը չի ներկայացրել իրեն անցած տեղի համար իր մեր խմբակցությունից տեխնացիոն, որպեսզի նորից հնարավորություն տանք իրենք Հայաստան խմբակցության ղեկավարությունը քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավարության հետ գան կոնսենսուսը, եթե դա չլինի, կարծում եմ, որ եւ համոզված եմ, հաջորդ մեր արտահերթ նիստի ժամանակ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը կներկայացնի մեր խմբակցությունից տեղակալի տեխնացիոն։ Շնորհակալություն, նիստ ավարտված։